Իրադարձային օրն ամփոփել է մոլորակ լրատվականը Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Կարեն Կարապետյանի նախաձեռնությամբ Թումանյանի տարածաշրջանի բոլոր մանկապարտեզներին սննդամթերք է հատկացվել։ Բացի դա, ընդամենը 2 ամիս անց շահագործման կհանձնվի Հալավերդու նորակառույց մանկապարտեզը։ Բարի իրադարձությունները մեկ տեսաշարում ամբողջացրել է Սարգիս Գոքորյանը։ Մինչ Հալավերդու մանկապարտեզներում երեխաները տոնում են հունիսի 1-ը, քաղաք են մտնում բեռնատարները՝ լի սննդամթերքով և երեխաների սիրելի քաղցրավենիքներով։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը մեծ քանակությամբ սննդամթերք տրամադրեց քաղաքի բոլոր մանկապարտեզներին նախաձեռնության հիմքում։ Պատգամավորի մտահոգությունն է առայն, որ համայնքապետարանները չունենալով բավարար ֆինանսական միջոցներ, հաճախ խնդիրներ են ունենում, իսկ պարբերական բնույթ կրող այս աջակցությամբ հաստատություններում կարողանում են ապահովել լիարժեք հագեցած սննդակարգ, իրականացված խնայողություններն էլ ուղղել այլ խնդիրների լուծմանը։ Ավանդական դարձած այս աջակցությամբ Կարեն Կարապետյանը վերահաստատ տում է իր մոտեցումը, որ առողջ և կայացած հասարակություն ունենալու համար պետք է առաջին հերթին լավ պայմաններ ստեղծել փոքրիկների համար, ովքեր պետության վաղվա օրվա երաշխավորներն են։ Այսօր իսկապես տոնի վերածվեց և մեզ համար, և երեխաների համար սպասված էր, որովհետև մենք սպասում ենք, միշտ եղել այս օգնությունը, և կարծես սպասում ենք, որովհետև դա շատ հաճելի պահ է։ Խիստ անհրաժեշտ էր, քանի որ շատ երեխաներ ունենք հաճախող, և երբ որ օգնություն ենք ստանում սնունդը, հատկապես ասենք ընդեղեն, կրուպեղեն, դա շատ հեշտացնում է տնօրենի մենյու գրելը, այսինքն նա կարողանում է մենյուն բազմազան դարձնել, որ երեխաները լինեն կուշտ, գող լինեն և ծնողները և երեխաները, և իմ պատրաստելը հեշտ լինի։ Նախասեմ, որ մշտապես նախադպրոցական ուսումնական հաստատությունները ուշադրության մեջ են եղել պարոն Կարապետյանի կողմից, և մշտապես թե սննդի առումով, թե գեղեցիկ նվերների առումով անակնկալներ միջեղել են մանկապարտեզի երեխաներից, և կարծում եմ այսօր էլ պատահական չէր այնպես այս գեղեցիկ անակնկալը, որ մեր երեխաների մատ ծվեց, իսկ նման օգնությունները այո մեծ նշանակություն ունեն նախադպրոցական հաստատությունների համար, ի վերջո դրա հաշվին է արդեն մանկապարտեզում տրվող երեխայի սննդի օրաբաժնում սննդային փոփոխություններ, կալորիականության չափաբաժնի նորմաների սահմանումը կարողանում կազմակերպել մանկապարտեզներում։ Հալավերդու 6 նախադպրոցական ուսումնական հաստատություններից զատ սննդամթերք տրամադրվեց նաև Թումանյանի տարածաշրջանի բոլոր գյուղական համայնքների մանկապարտեզներին։ Ընդհանուր առմամբ նախաձեռնության այս փուլում աջակցություն ստացավ շուրջ 30 մանկապարտեզ, որոնցում նախադպրոցական կրթություն են ստանում հազարավոր փոքրիկներ։ Առաջիկայում նմանօրինակ աջակցություն է սպասվում նաև մարզի մյուս մանկապարտեզների համար։ Եվ այսօրվա սնունդը վկայում է, որ մենք կարող ենք երեխաների այն իրավունքը, որ կարող մեծանալու, նաև պահպանել Դաշիր բարեգործական հիմնադրամի ուղարկած սննդի օգնությամբ։ Երեխաները ավելի լավ են սնվում ու համով-համով ճաշեր են ուտում։ Երևի շուրջ մի քանի տարի շառունակ օգնել է հատկապես Լոռու մարզի բոլոր մանկապարտեզներին, իդեմս մեր մանկապարտեզին, կթեթևացնի մեր հոգսերը։ Կարող ենք ունենալ որոշակի տնտեսումներ, և այդ տնտեսումները մենք կուղորդենք այլ թևերի վրա ուսումնական հաստատության։ Շատ կարևոր է, մեծ փոփոխություն կլինի, ճաշացակը կփոխվի, շատ քաղցրավենիք ուտեն երեխաները, համով բաներ կթխենք երեխաների համար։ Մեր բյուջեին ելահագին շատ օգնություն կլինի։ Եվս մեկ բարի լուր Լոռու մարզի և մասնավորապես Հալավերդի քաղաքի համար, ավարտին է մոտենում 3-րդ մանկապարտեզի շինարարությունը, որը Հալավերդիում կառուցվում է Կարեն Կարապետյանի նախաձեռնությամբ և Կարապետյանների ընտանիքի $1 միլիոն ներդրմամբ։ Այս ծրագրի իրականացումը արժեցել է $5 միլիոն Ստեփանավանում և Տաշիրում նորակառույց մանկապարտեզներն արդեն 1 տարի հաջողությամբ գործում են։ Հալավերդու մանկապարտեզը շահագործման կհանձնվի մոտ 2 ամսից, իսկ Սպիտակի և Իջևանի մանկապարտեզների շինարարությունը շարունակվում է։
Հիմա արդեն գործող նախագրթարանների մասին գերժամանակակից պայմաններ ստեղծելուց եւ որակյալ սննդակարգ ապահովելուց զատ Կարեն Կարապետյանի անձնական հետևողականությամբ Տաշիրի եւ Ստեփանավանի մանկապարտեզներում ներդրվել են կրթական համալիր ծրագրեր։ Երեխաները սովորում են անգլերեն եւ ռուսերեն լեզուներ, գործում են երկի պարի նկարչության խմբակներ, իրականացվում են խոսքի զարգացման, գրաճանաչության, մաթեմատիկայի, շրջակա միջավայրի, ֆիզկուլտուրայի եւ մի շարք այլ դասեր, որոնց շնորհիվ երեխաները դպրոց կմտնեն հիմնարար գիտելիքներով։ Այս մոտեցումը լավագույնս կնպաստի երեխաների մտավոր զարգացմանը, որն ի սկզբանե եղել է պատգամավորի նպատակը։ Մեր պարտքը պետք է համարենք եւ այս ուղղությամբ տանենք անհրաժեշտ աշխատանքներ։ Սա մեկ բառով, եթե ասեմ, կրթական համակարգի շղթայի առաջին օղակն է։ Այստեղից պետք է, իհարկե, այստեղի արդյունքները բաղը մյուս օրն են զգալու, բայց այստեղ պետք է հիմքերը ճիշտ դրվի երեխայի հոգեբանության մեջ, իր դասիրակության առումով, իրեն մոտ ճաշակ պետք է ձևավորվի, իրեն մոտ լայն հորիզոն պետք է ձևավորվի, որ վաղվա երիտասարդը դիմակայող լինի, մրցունակ լինի։ God made a wonderful mother, a mother who never grows old. Kindergarten, here we come, we know we should have lots of fun. Good morning, good morning, we are glad to see you. Peter Lushanak, we are glad to see you. Mehura, Enzeste, Senuhama. What is your name? My name is Monica. What is your name? My name is Armin. How old are you? I am 6. How old are you? I am 5. Where do you live? I live in Tashkent. Where do you live? I live in Tashkent. Nice to meet you. Goodbye. Մեր երեխաները մանկապարտեզ նավարտելուց հետո կկարողանան լիարժեք հաղորդակցվել անգլերեն լեզվով։ Покажи, где большой. Возьми белую любую палочку. Это. Большой, это маленький. Молодчина, вот мне и правильно сказала, это большой, а это маленький. Մանկապարտեզներ, որոնք համապատասխանում են բոլոր եվրոպական չափանիշներին, եթե մենք ուզում ենք ապրել արժանավայել երկրում, ուրեմն պիտի ունենանք կրթված հասարակություն։ Այսօր պարոն Կարեն Կարապետյանը մեզ տվել է այդ հնարավորությունը։ Վստահ եմ, այսպիսի պայմաններում, այսպիսի հոյակապ հաստատությունում պիտի մեծանան հայրենասեր, ազգանվեր բալիկներ, ովքեր վաղը կպահեն մեր սահմանը, և մենք ինչպես ապրում ենք, այնպես էլ պիտի ապրենք ու արարենք ազատ, անկախ Հայաստանում։ Շնորհակալ եմ Տաշիր բարեգործականին այս լուրջ նախապայմանի, այս նվերի, այս Հայաստան բոլոր հայերին էսա նվեր։ Այսպիսով հավատարիմ մնալով սկզբունքներին, պատգամավոր Կարապետյանը շարունակում է ներդրումներ իրականացնել այն համակարգերում, որտեղ պետության հնարավորություններն են սահմանափակ։ Սարգիս Գոքորյան, Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այսօր արտակարգ դեպք է տեղի ունեցել Վանաձորում, Արցախ Պուրակի շինհրապարակից քաղաքացի է տեղափոխվել Վանաձորի բժշկական կենտրոն, վերջինիս վիճակը բժիշկները գնահատում են ծայրահեղ ծանր։ Վաչե Մատինյանը դեպքի հետքերով։
Այսօր արտակարգ դեպք է տեղի ունեցել Լոռու մարզում, ժամը 13:15-ի սահմաններում մարմնական վնասվածքներով Վանաձորի բժշկական կենտրոն է տեղափոխվել մի քաղաքացի։ Վերջինս հիվանդանոց է տեղափոխվել Վանաձոր քաղաքում գտնվող Արցախ Բուրակի տարածքից, որտեղ շինարական աշխատանքներ կատարելու ժամանակ երրորդ հարկից վերամբարձ կրունկի ճոպանը պոկվել և ճոպանին ամրացված բետոնով լի տարան ընկել է նրա վրա։ Ընկնելու պահին փլուզվել են երրորդ և երկրորդ հարկի բետոնե առաստաղները։ Շինարարը հիվանդանոց է տեղափոխվել ծայրահեղ ծանր վիճակում։ Որ նախնականով տրոշնային փոխվել են գել իրանց աշխատողներից մեկի վրա և տեղափոխվել են հիվանդանոց, բայց վիճակի բանի մասին որ տեղեկություն չունենք, նոր բաժին են խոսում, իրենք էլ տեղեկ չեն դեռ, որտեղ հիվանդանոցը դեռ ազանգ չունեն։ Քաղաքացիները ազանգ ունեն, բայց մեր ինֆորմացիան այն է, որ իբր շուկրան աշխուրակ է, բայց պարզ շուկրան շուտ չի եկել նորմալ։ Հիվանդը բերվել են Արցախ Բուրակի շին հրապարակից ծայրահեղ ծանր վիճակում, ծանր գանգուղային վնասվածքով։ Ներկա ժամանակ հիվանդը գտնվում է ռեանիմացիոն բաժանմունք, տարվում են ռեանիմացիոն աշխատանքներ հիվանդի կյանքը փրկելու համար։ Պաստի արդիվ ոստիկանության տարոնի բաժնի հետաքննչական բաժանմունքում նյութեր են նախապատրաստվում և ճշտվում է վիրավորի ինքնությունը։ Աչամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Սուխումի 4-ում բնակիչները տարիների վաղեմության խնդիրների մասին են բարձրաձայնում Պիզայի աշտարակի, Վանաձորի Կույրաղիքի կամ էլ լողացող բարձրահարկի մասին։ Այս անուններով են շենքերին հասցեավորել բնակիչները։ Հաջորդիվ 88-ի երկրաշարժից անցել է շուրջ 30 տարի, բայց մարզկենտրոնում հետևանքները դեռ ամբողջությամբ չեն վերացվել։ Քաղաքում առկա է 84 վթարային բազմաբնակարան շենք, որտեղ մինչ օրս բնակվում են հարյուրավոր ընտանիքներ։ Սուխումի 4 այդ բազմաբնակարաններից մեկն է։ Երկրաշարժի հետևանքով խալխլվել են շենքի հիմքերը, շենքը թեքվել է, ճաքեր ու փլվածքներ են առաջացել, սակայն դրանք շենքին հասցված միակ վնասները չեն։ Արտեզյան ջրերի կամ հին ջրատարի վրա կառուցված 9-հարկանի շինության նկուղը մինչ օրս էլ կիսով չափ կեղտաջրերով է լցված։ Շենքը այն աստիճանի է, որ գիշերը ճռճռում է։ Երեխեքս, մեր բոլորի երեխեքը անհանգստացած, այսինչ ճռճռոց է։ Պաճառաբանը մենք ազիջան դա դրսից ա մեքենա անցավ, է սեղավ, են եղավ, պանելները արդեն վեր են ընկնում, ունիտազի նստած երեխ էս պատը փլվելա։ Շատ վատ վիճակով, շատ սարսափելի վիճակա շենքի վիճակը, ներքևը ջուր, վերևը ջուր, 8-րդ-9-րդ հարկերում ապրելը հնարավոր չի։ Անկամ միջանցքները այնքան ջուր ա, որ դռները չի բացվում, դուռը բացում ես, ջուրը լցվում ա ներս։ Այ այսքան հեռավորության պոկված ա, այս բոլորը ռյադի պատուհանների, այ այս արմատուրա, երկրաշարժը հիմնական արմատուրայից պոկել ա, բոլորը իջել են հերթով մինչև առաջի հարկ ստուգի։ Տարիների ընթացքում խնդիրները միայն ավելացել են, վտանգավոր դառնալով շենքի բնակիչների համար։ Ժամանակի ընթացքում շենքը բնակիչների կողմից ստացել է տարբեր անվանումներ՝ Վանաձորի Կույրաղիկ, Պիզայի աշտարակ կամ լողացող բազմահարկ։ Այս շենքի մականունն է դարձել լողացող շենք, Տիտանիկ են անվանում այս շենքին։ Ամբողջ այդ ջրի մեջ ընդհանրապես մի կաթիլ ջուր թափես, մի 15-20 օր պետքա, որ այդ կաթիլ ջուրը։ Էս է չորանա, էս է կեղտի ոտնա, էս ոտը զուկանի ոտնա։ Ձմերվանից էս թացությունը կա մնացելա, միջև էս։ Կես էս, կողքից նակալի կեսն էս, կողքից ու փա։ Եթե ժամանակին բնակիչները բողոքում էին, որ շենքի նկուղային հարկը կիսով չափ լցված ջրով, ապա վերջին տարիներին դրան ավելացավ նաև տանիքի անմխիթար վիճակը, որի հետևանքով տեղումների ժամանակ անձրևաջրերը հասնում են մինչև 6-րդ հարկ։ Բերել ենք, բացացրել ենք։ Ինչո՞ւ ասես, ծածկել ենք, որ ջուրը չտանի, բաց անանալ։ Սաղ տարակածա, այո։ Ճանապարհը ով է կարացել փակել, որ մենք կարենանք նման պայմաններում փակենք։ Անընդհատ խանդվում է ու բաղը մի ուսորը պանելներն է անգնելու, հարկե հարկ որ ընկնի պանելները, մարդ կմնա տակին։ Այս ջրերը այսպես, ծանր շորերը, ջուրը թափում ենք, 20 տուն նայվել, եսի չեր եմ ներքևի հարևանի տանը, 15 տարի, 2005 թվականից բարձով եմ ապրում։ Շենքի անմխիթար վիճակին զուգահեռ լուրջ խնդիր է նաև աղբահանությունը, այստեղ ըստ բնակիչների ամիսը մեկ անգամ են աղբմակրում, որի հետևանքով շենքում կրծողների թիվը ավելացել է, վերջինս բողոքում է նաև թաղամասի լուսավորության բացակայությունից։ Աղբի մասի խոսք չկա,
այդ ամբողջ թաղամ 2-3 ամիսը մեկ է գալիս, մինչև չենք զանգում, մի 1000 անգամ զանգում ենք, խնդրում ենք, հետո էլ տեսնում ենք հնար չկա, անպատվում ենք, նոր գալիս են, աղբը տանում են, հենց հիմա այս դրությամբ աղբը 5-րդ հարգում է, կրիսները վխտում են, իմ տանը փոքր երեխեք կան, եթե 2 վարկյան ես դուրս բաց թողնեմ, հաստատ կրիսը տունը կմտնի։ Այս շենքերի աղբերը ընդեղ է լցվում, շները աղբերը քաշ են տալի ամբողջ հայատով մեկ, բացարձակ, լուսավորություն չկա թաղամասերում, ես գիշերային աշխատող եմ, գիշերը դուրս եմ գալի գործի գնալու, շները վրա եմ պրծնում։ Ողբերգությունը կախված է մեր գլխին, վաղը մյուս օրը, որ հանկարծ այս շենքը փլվեց, ինչ սեպ դրոշակները պետք է կախենք, ողբանք, որ սկան մարդ զողվեց, կարելի է կանխել, չէ՞ այս ողբերգությունը, ընդամենը 36 բնակարանանոց շենքա 16-17 ընտանիքն ապրում, մնացածը տեղ ունենք, գնացել են իրանց հարազատների տները, մենք տեղ չունենք։ Շենքի բնակիչները հույս ունեն, որ իրենց խնդրին լուծում կտրվի, քանզի տեղումների առատության հետևանքով քանդվում են ոչ այդքան բարվոք պատերը, իսկ որոշակի ցնցումների դեպքում հետևանքները անխուսափելի կլինեն։ Վաճամատինյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Հիմա այն մասին, որ Վանաձորի նախադպրոցական ուսումնական հաստատություններում արձանագրված խախտումների և դատախազության գրության մասին պարզաբանումներ է տալիս Վանաձորի քաղաքապետարանը, ներկայացնում է Հերմինե Յավրյանը։ Վանաձորի քաղաքապետարանը Լոռու մարզի դատախազությունից միջնորդագիր է ստացել մանկապարտեզներում չարաշահումների մասին։ Խոսքը վերաբերում է դեռ 2015-ին համայնքապատկան թիվ 30, 32, 33 և 19 մանկապարտեզներում տնօրենների կողմից աշխատանքի չհաճախելու պայմաններում իրենց աշխատակիցներին, որոնցից ոմանք նաև իրենց հարազատներն են, չաշխատած օրերի համար աշխատավարձ վճարելու հանգամանքին։ Այդ արդիվ քրեական գործ է հարուցվել 2018 թվականի մայիսի 26-ին Վանաձորի թիվ 19 նախադպրոցական ուսումնական հաստատություն հոգի տնօրենին մեղադրանքի առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 179-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետով և 314-րդ հոդվածի առաջին մասով։ Մի մանկապարտեզի տնօրենը, այլևս մանկապարտեզի տնօրեն չի, ինքը թոշակի է գրացել, ոչ իմ ղեկավարած ժամանակաշրջանում, իսկ մյուս մանկապարտեզի մասին, որ նշվել է, թիվ 19 մանկապարտեզ մասնավորապես, այսօրվա վարիչը այն ժամանակ վարիչ չի եղել, այսինքն այդ չարաշահումը մեղսագրված է ոչ իրեն։ Ում որ մեղսագրված է, մենք նրանց նկատմամբ դատախազության նաև ներկայացին հրավիրելու ենք, նեղ լսումներ ենք կազմակերպելու և դրան համապատասխան մենք նաև կունենանք մեր վերաբերմունքը մեր գործառույթների շրջանակներում։ Քաղաքապետ Ասլանյանի խոսքով համայնքը իր պարտավորությունները տվյալ հաստատությունների նկատմամբ կատարում է և իր լիազորությունների շրջանակներում իրականացնում է հսկողություն, հետևողական մշտադիտարկումներ։ Դեպքերի արդիվ համայնքի ղեկավարի խոսքով հերթական անգամ բացատրական աշխատանքներ են տարվել մանկապարտեզների վարիչների հետ, որևէ կարգազանցություն, որ ստվեր կգցի համայնքի հեղինակության վրա, իրենց աչքից չի վրիպի։ Լինելու ենք էլ ավելի անողոք նման չարաշահումների վերաբերյալ, բոլորից պահանջվել է ևս մեկ անգամ սթափանալ իրենց գործառույթներն իրականացնելիս առաջնորդվել միայն օրենքիտարին համապատասխան։ Ինչ վերաբերում է համացանցային քննարկումներին, Մամիկոն Ասլանյանը մոլորությունից խուսափելու համար հորդորեց մամուլի հրապարակումները կարդալ ուշադիր և ամբողջական։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Արդեն 2 տարի է Սպիտակի տարածաշրջանից ծնողները մեկնում են Արցախ տեսակցելու իրենց զինվորներին։ Այս տարի ևս 60 ընտանիք մեկնեց Արցախի Հանրապետություն 3 ուղություններով։ Արդեն 2-րդ տարին անընդմեջ Սպիտակի տարածաշրջանից շուրջ 60 ընտանիք մեկնեցին Արցախ տեսակցելու իրենց զինվորներին։ Արմեն Ավաքյանը խոստացել էր, որ 6 ամիս հետո նմանատիպ միջոցառում կազմակերպի և այսօր զինվորի ծնողներ մեկնելու են Արցախի տարբեր զորամասեր, շրջակա զորամասերը կենտրոնանալու են այդ նշած ես քաղաքներում։ Նախաձեռնությունը Կատնաջուր համայնքի բնակիչ Արմեն և Արամ Ավաքյան եղբայրներինն է։ Վերջինս փորձել են օգնել բնակիչներին, որպեսզի նրանք կարողանան այցելել այն զորամասեր, որտեղ ծառայում են իրենց քաջարի տղաները, ծանոթանալ նրանց առօրյային, տեսնել պայմանները։ Նման նախաձեռնությունը նպատակ ունի ամրապնդել ազգ-բանակ կապը, ինչը Ավաքյան եղբայրները համարում են ամենակարևոր գործը։ Ես մտածում եմ, բոլոր հայերի պարտականությունն է
որ պետք է լինեն զինվորների կողքին, զինվորների համար պետք է որոշ ձևով մարդիկ նվիրված լինեն, ոնց որ որոշեցինք, որ սենց սկսենք։ Բանակ հասարակություն կապի ամրապնդման մի միջոց է, ծնողները շատ ոգևորված են, մենք էլ նույնպես ամեն ձևով աջակցել ենք, որ ծրագիրը իրականություն դառնա, նաև Սպիտակի զինքումսարյատի ազնակազմը մոտ մի շաբաթ այս աշխատանքը վեն զբաղված եղել եւ այսօր տեսնում եք սեղ կազմակերպված։ Նախաձեռնության աջակցել են ինչպես Հանրապետության գլխավոր զինկոմիսարը, այնպես էլ Արցախի պաշտպանական բանակի հրամանատարությունը։ Շատ կարևոր է այսօր զինվորներ ինքաջալելու նազմարտակ, երբ որ ծնողները այցելեն, նրանք ծնողներին տեսնեն, ավելի հանգիստ կշարունակեն իրենց հետագա ծառայությունը, կբարձրանա իրենց մարտական ոգին, ընտանիքի հետ կապը, բանակ հասարակություն կապը պիտի միշտ պահենք։ Նախաձեռնությունն իրականացվեց Արցախի երեք ուղություններով՝ Մարտակերտ, Ստեփանակերտ և Հադրուտ։ Ամբողջ օրը ծնողները շփվեցին իրենց ավակների հետ, որից հետո վերադարձան Սպիտակ։ Անցած անգամ եղել է 4 ուղություն, այս անգամ խնդրել են 3 ուղությունը լի, որ ժամանակը մեր տեղավորվենք, զինվորներին է հարմարելի։ Ես էլ ենքան ուրախ եմ, ենքան կարևոր է, որ երեկ ինքը 20 տարեկան է դարը արդեն, այսօր մեծ անակնկալ է իր համար, սրանից մեզ նվեր չէր կարալնի։ Շատ լավ է, որ նման առիթան ձեռում գնանք մեր հարազատներին տեսնելու։ Ուրախացա, շատ հուզվեցի, որ գնալու եմ զինվորորդուս տեսնելու, կարևոր է, որ տեսնեմ իմ որդին, ինչ վիճակով է ծառայում, ոնց ազգում իրան, սահմանը մեր գոտու որ ծառայում է։ Մեծ սիրով ու հաճույքով գնում եմ տեսնելու, աննկարագրելի զգացմունք, որ խոսքելով չեմ կարող արտահայտել, նման հնարավորություններ թող հաճախակի լինեն, որպեսզի մայրերը ոգևորվեն եւ առուս ավակներ պարգևեն հայոց բանակի։ Հիմնականում բոլոր անաբավ են, դա չափից դուրս կարևոր է բոլորի համար էլ, ինչ ասեմ, ողջունում եմ, ցանկանում եմ իրեն առողջություն, աջակցություն ունի, որ նման բարեգործություններ միշտ անի։ Սպիտակի գյուղերը ու քաղաքն է, այդքան մարդ են ցանկաց է, պատրաստ ենք ինչքան ցանկություն գլի այդքանին էլ ասնենք։ Կազմակերպիչները վստահեցնում են, այս նախաձեռնությունը շարունակական է լինելու եւ տարվա ընթացքում 2 անգամ կազմակերպելու են նման այցելություններ դեպի զորամասեր։ Պաշամատինյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ, Սպիտակ։ Մարզի մշակութային լրահոսից Օձունում եւ Շնողում կայացել է մոնոներկայացում Կարեն Ջանիբեկյանի ծննդյան տարեդարձին նվիրված։ Հունիսի 14-ին Լոռու մարզի միանգամից 2 համայնքում տեղի կունենալի Աննա Անթարանյանի հեղինակած Վահե մոնոներկայացումը։ Ժամը 17-ին Նախոձունի մշակույթի տանը, որից հետո ժամը 19-ին Շնողում, ներկայացումը նվիրված է Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Կարեն Ջանիբեկյանի 81-ամյակին։ Ու մայրս, քույրս, հարսս, նա այդ կին աղնանքովինս զավթած, աստված չունի թե այս պահին մորս ձեռքն ընկա, մատը թափտալով բարեկության դասերը միշտ կան ու կան, կգորա կոսի, վայն չի չես քնում, ես թոր եմ ուզում։ Վահե մոնոներկայացումը հիմնված է սիրո վրա, սցենարի հեղինակ և բեմադրող ռեժիսորը բոլոր դրվագները վերցրել է կյանքից, այն գրվել է իրական պատմությունների հիման վրա։ Աչամատինյան, Մոլորակ։ Դուք դիտում եք Մոլորակը, շնորհակալ ենք ուշադրության համար, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում խաղաղություն։